Մենք շարունակում ենք եթերը եւ Եվրո հյուրասենյակն է բացվել այսօր եւ կփորձենք այս անկյունով խոսել այն ամենի մասին, ինչ կոչվում է Եվրատեսիլ երաժշտություն եւ հետաքրքիր հյուր։ Երգչուհի Ռոզա Լինը մեր տաղավարում Եվրատեսիլի այս տարվա մասնակիցը։ Ողջույն, Ռոզա Լին։ Ողջույն։ Տրամադրություն առավոտյան։ Առավոտյան երբեք լավը չի։ Ժպտալով լավ դեմքով թարմ ասել լավը չի։ Ինչքան ժամանակ է տևում, կես ժամ։ Մինչև երեկոն, անկեղծ ասած, ես երեկոյան մարդ եմ։ 8-ից հետո։ Այո։ Հիմա տպավորություններովդ պիտի կիսվես սկզբից Իտալիայի մասին, հետո Եվրատեսիլի, եւ ասես, արդյոք Եվրատեսիլը կամաց-կամաց վերածվում է Նեռվատեսիլի, թե չի վերածվում։ Okay, սկսենք Իտալիայից։ Իտալիայում եղել էիր։ Իտալիայում չէի եղել, միշտ ուզում էի լինել ու շատ ուրախացա, որ Եվրատեսիլը հենց անցնելու Իտալիայում շատ սիրեցի, շատ համեղ ուտեստներ, շատ համեղ գինի ու բնականաբար շատ գեղեցիկ միջավայր։ Ու գեղեցիկ լեզու թե չէ։ Լեզուն ինչպես ընդունում։ Լեզուն իմ կարծիքով իտալերենը երաժշտության համար, եթե ոչ առաջին, ապա երկրորդ տեղում է հաստատ։ Առաջին անգամ էր մեզ բեմում։ Այդքան մեզ բեմում։ Եվրատեսիլի հետ կապված դե պրոմոտուրերին եղանք Իսրայելում, Ամստերդամում։ Այնտեղ էլ այդքան մեծ բեմերում անում։ Այո։ Իրականում այդ հենց այդ էր իմ առաջին փորձը մեծ բեմին ու շատ օգնեց ինձ, որպեսզի պատրաստ լինեմ Եվրատեսիլին արդեն։ Դե եթե տեսանյութը կամ էր, կարող ենք պատերկրանից նաև այդ հատվածը, որի մասին խոսում էինք, ներկայացնել, իսկ այդ ընթացքում ես նաև հարց կտամ քեզ, այդ այն խոսակցությունները, որ Եվրատեսիլը դա քաղաքականություն է։ Միշտ դրա մասին խոսում են, բայց ճիշտ է, թե ոչ, ինձ թվում է ամենալավը կիմանա մարդով անմիջական ամենաառաջին, հենց նա է կարևոր մարդը այդ խմբում, ով գնում է երկիր։ Ինձ կասես, դու տեսար նման բան այդ քաղաքականություն կար քո կարծիքով, թե հենց այդ մարդիկ ու մեծ ծանոթես նրանց երկերն էլ լսել ես, եթե դու դատեիր, ինչքանով տարբերությունը մեծ կլիներ, եթե դու չմասնակցեիր։ Եթե ես չմասնակցեի ու ես դատեի, շատ առաջին երյակը տարբերությունը մեծ կլիներ։ Տարբերությունը մեծ չէր լինի, որովհետև համենայն դեպքում ես հաղթողներից չեմ ուզում խոսել, որովհետև քաղաքականություն ունեցավ դեր։ Ինձ համար հաղթող երկեր, օրինակ Շվեդիայի երկը, հաղթող երկեր, ինչու՞ չէ նաև Բրիտանիա, Անգլիացու երկը, ուղղակի այդ երկերը կողա ես չունեմ իմ playlist-ում, բայց Պորտուգալիանը ինձ շատ դուր եկավ։ Այսինքն ափսոսում եմ, որ իրանք ուրիշ տարի չեղան, որովհետև ինձ թվում է, եթե իրանք լինեին անցած տարի կամ այն մյուս տարի կամ ինչ-որ ուրիշ տարի, ինձ համար Շվեդիան միշտ հաղթող էր լինելու, այդ իմ կարծիքն է, չգիտեմ։ Քո կարծիքով այս ժամանակաշրջանում նման մրցույթներին մասնակիցը պիտի նաև թեթև ակրոբատ, թեթև ինչ-որ ուրիշ բաներ անող լինի, թե միայն վոկալով կարելի է էլի հաղթել։ Միայն վոկալով ոչ միտեղ չի կարելի հաղթել, պետքա լինել արտիստ, ամեն ինչ պետքա համահունչ լինի ու ուզում եմ նշել, որ մեր բեմադրությունը բոլորի կողմից սիրվել է, ես ասում եմ այն, ինչ որ ես լսել եմ հենց այնտեղ, ու ամենաօրիգինալ բեմադրություններից մեկն է համարվել ու բոլորիս համար զարմանալի էր, որ թե ինչ արդյունքներ եղան, որովհետև այն, ինչ որ մենք լսում էինք ներսից, չհամապատասխանեց այն, ինչ որ մենք տեսանք վերջում։ Անկեղծ ասեմ, ամեն անգամ ինձ համար բեմ բարձրանալը նվեր էր, որովհետև ինձ այնպես էին դիմավորում, որ ոնց որ դա միայն իմ համերգն է, դա ամբողջ դահլիճ ահռելի քանակությամբ մարդիկ, ուղղակի բոլորը գոռում էին, ծապահարում էին, կանգնում էին, երգի ընթացքում ես այդ ականջակալներից անգամ ես լսում էի, որ դահլիճը երգում մասնակցում 1 2, այսինքն այդ իմ համար նենց փորձ էր, որ չգիտեմ, ես ոչ մի վարկյան չեմ կարող ափսոսեմ։ Կային մարդիկ, ում որ դիմավորում էին, խենթ էին ուղղակի, խենթանում էր դահլիճը, երբ որ գալիս էր Իսպանիային, չէ՞ ծանոթացել բոլորի հետ, նոր էին ծանոթ։ Դե չէ, եվրոֆաները իրանք ամենասկզբից հետևում են ամեն ինչին, այդ պրոմոտուրների ժամանակ։ 30,000 դահլիճում
հավաքված, թո 1000-ը լինեն եվրոֆան։ Չէ, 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 տարբեր երկրներից իրանք գալիս են, ես Ղազախստանից մարդիկ են ինձ մոտեցել, Հայաստանից մարդիկ են ինձ մոտ, այսինքն ինչ որ բան էին ուզում, թե շնորհավորում էին։ Շնորհավորում էին, ծանոթանում էին, նկարում էին։ Դիմավորում էին շատ լավ ուրիշ արտիստ, ավելի լավ էին դիմավորում, ասենք, չգիտեմ, Շվեդիայի ներկայացուցիչին կամ Իսպանիային կամ Իտալիային դե բնականաբար, քան Ուկրաինային, բայց կարծիքով իրանք եթե հաղթել են, ուրեմն արժանի էին, ես չեմ կարա դա դատեմ ինչ որ կեր։ Մենք տեսանյութ ունենք, չէ՞, չնայած հիմա էլ պատերկրանից դուք տեսնում եք, թե ինչպես են արձագանքում երկին մարդիկ, ովքեր եկել են լսելու, և վիդյոներ կան, դու սկսել ես այս վիդյոներով պաստորեն, եթե դժվար չի այդ տեսանյութը կմիացնեք, կմտածեիր, որ քեզ կզանգեն ու կասեն, դուք մասնակցելու եք Եվրատեսիլին։ Անկեղծ ասեմ, այո։ Իսկ ինչից, ինչից, բարեկամ կար իմացողների մեջ։ Իրական դու ներքուս զգում ես։ Հաճելիորեն ես ներքուս զգում եմ, ես միշտ գիտե, ես հիմա ես գիտեմ հետո ինչ ա լինելու, ես զգում եմ մենք քո հետ կապված գիտես, կարող ես իմ հետ կապված էլ իմանաս հետո ինչ ա լինելու, չէ՞, չէ՞։ Մի փոքր պատմես, երբ սկսեցիր երգել, որ եթե սովորեցիր որտեղ, ու արդեն գանք հասնենք այսօրվանից հետո ինչեր են սպասվում։ Երաժշտության հետ ծանոթությունս եղավ այն ժամանակ, երբ որ ես առաջին անգամ գնացի երաժշտական դպրոց 6 տարեկանում, սկսեցի դաշնամուր նվագել, 10 տարեկանում սկսեցի գիթառ նաև նվագել ուսումնասիրել, ու այնպես ստացվեց, որ 11 տարեկանում գրեցի իմ առաջին երգը, ու հասկացա, որ կամաց-կամաց սկսեցի հասկանալ, որ Այդ իմնա, ես ինձ ամենաշատը լավ եմ զգում, երբ որ զբաղվում եմ երաժշտությամբ, ու երբ որ ստեղծագործում եմ, ավելի շատ երբ որ ստեղծագործում ու երգում եմ, որովհետև այն ստեղծագործելու ընթացքում դու այնպիսի զրույցներ ես ունենում ինքդ քեզ հետ ու այն մարդկանց հետ, ում հետ որ դու չես կարող զրուցել, բայց այդ ընթացքում դու ինչ-որ կապ ա հաստատվում ու դա ինչ-որ, չգիտեմ, թմրանյութի պես բան ա, դու չես կարա էլ կտրվես, որովհետև կտրվում ես աշխարից ու ունենում ես այն, ինչ-որ դու չես կարող ունենալ իրական կյանքում։ Ինչքան հաճախ, ինչ հաճախականությամբ ես գրում, ինչ ես գրում ու ինչու, եթե գիտես իհարկե։ Ինչքան հասկացա անգլերեն են, չէ՞, տեքստերը հիմնականում։ Ես գրում եմ նաև, հայերեն էլ եմ գրում։ Դու ես, չէ՞, բառը, տեքստի հեղինակը դու ես կա երկել։ Այսինքն հայերեն էլ կա։ Հիմնականում գրում եմ անգլերեն, բնականաբար, որովհետև աշխատում եմ նաև դրսի հետ ու իմ լեյբլի հետ, չես կարող հայերեն երգել, բնական Եվրոպայում, Ամերիկայում բարդ է։ Բայց ցավոք սրտի իհարկե, որովհետև ես ունեմ երգեր, որոնք որ հայերենով հնչում են այնպես, որ չեն հնչի երբեք անգլերենով, դա ուղղակի անհնար է փոխանցել, ինչ որ կարա փոխանցի հայերեն լեզուն։ Նկատի ունես խոսքը, թե Որովհետև ամեն լեզու ունի իր մեղեդին ու երաժշտության հետ ինքը ուրիշ ձև ա հնչում։ Տեղ հակած խաչքարներով մագաղաթի մոտ գնամ, ասենք դժվար կլինի դա անգլերեն թարգմանել։ Այո։ Բայց դա զուտ լեզվի սպեցիֆիկան է, իսկ ընդհանրապես, իսկապես չի կարելի էմոցիան թարգմանել, այլ այդ նույն բանի մասին կոպիտ ասած անգլերեն տարբերակ անել կամ անգլերենի հայերենը։ Ինքը երբեք չի հնչի այնպես, որ ոնց հնչում է հայերենը, կամ նույնը եթե անգլերեն, մենք ասում եմ դուք եք եղել լսել շատ, երբ որ փորձել են թարգմանել, բան չի հնչում այդպես, որովհետև ամեն լեզու, ես հասկացել եմ, որ ամեն լեզու ունի իր մեղեդին, իր գրելու ձևը։ Դե պատմի, ինչ ես անում հիմա, այդ ծանր քարերը ուսերիցը թափեցիր, անցա Եվրատեսիլը վերջ, էլ պայմանագրով էլի կարող եմ, որ մերտել օգոստոսի 6-ին պիտի հարցազրույց 10 օր ավարտվի, թե՞ չէ, վերջ։ Հուսով եմ, որ ոչ, որովհետև ահա որ հավանել եմ մեր ամբողջ թիմին, շատ, չգիտեմ, իմ ամեն մի օրը լցված ա եղել ուրախությամբ, պոզիտիվով, ժպիտով, լավ օրեր եմ ունեցել իրենց հետ ու համոզված եմ, այս ամինչը ուղակի չի ավարտվելու, շուտով թողարկվելու է երգը։ Ովքեր ենք մենք թիմը, ես չեմ սիրում, ես թիմ նկատի ունես, չէ, թիմ, ուզում եմ հասկանալ թիմ նկատի ունես բոլորը, թե երաժշտական թիմ, թե ընդհանրապես բոլորը,
naev administrația. Yes, vorbesc artist, label, manager, Maria, I think în mer întânul așchatan knada. Yes, u en martic ofkir vor inz ochnu menes jana parin. Ce am hartsnum ofki șerjapati masin, vorbetev inz etek sira inch pes es haskanum, inch grel, inch masin grel. Inch ta tarag lini dandar inch. Es kanits heto es ports kez es Așcara ceana paror ta Italia, Evrate, Silia, Omenincian. Bereț, nu vor, nici vor galisa, pe septi și aruna, uite, nici vor popa cu țiunul, era justiția în meci că linen. Bună, ca în bar, ies în vrea artens gumen, vor aveli, l-avem scăsat grel, vor fata vieți, n-ah, ești ca jamanac cei grum, iar vor ești ca jamanac tu aselic ciunes, hetomi an camit nici vor sunt alica galis stehța gorțacan, una gherec, ies, ești cuat, nori ești chemten scăsat, ai sincen. Daș namur, aveți grum, te-ai? Daș namur, chitar, ima, daș namur, avem stehța gorț, mira canum. Ce gîtem grumem oamenii și masin, e nici ori înți huzuma, e nici ori e zgumem, o imamen textă, im masina e ce am caroa numuri și nici ori pat mulți un horinel, cam ce gîtem, o im carticov, handisate se da miște zguma, e vor doar încherță să ieși cum, cum masina să ieși cum, o ori înainte să dura haț numai în vor martic, înainte să grumem te arte, scrit, te este, rit, vor snepe vonțorii masin grați linez. Et instrument amena hajeli ban artisti hamar. Usam ce jigai nanu masum. Ce ai masin am gare. Baș pe kim masin jam gare. Ka et pisi ban. Yefor inch vor mi ban grumes lrivurish mtkov, yev lrivich vor mek lesmo in pisi arzagan katalis, zarmanum es vor et pisi ban ele hnaravor. Album, hamagortsaktsyunner. Inch. Yerk thogarkeluts heto. Inch pes e kochvum te chi kareli asel. Would do it again. Este noriți ganei. Este cărkin ganei, da. Ascăța. Danda garac, covoci meci, ascăța. Heta uzum am toarkel EP, vor vor bahcața ca 4-5 erkiț. Aisinkin că porțăm dana evane la marva în tațcum, octagorțelovas hentuțune. Հետո էլ նաև ալբոմ, որովհետև շատ եմ գրում ու շատ երգեր կան, որ իրոք ափսոսում եմ, որովհետև ամեն օր ինչ-որ նոր բան ես գրում, արդեն հները մոռանում ես, որ կա այդ ամիջը հասցնել թողարկել։ Իսկ համագործակցության առաջարկներ թե այստեղ, թե այնտեղ ները կան, բայց չեմ ուզում դեռ նշել։ Չէ, նշելու չէ։ Կան, ուզում եմ ասել, դու ինչպես ես դրամատերված Ես իրականում ոգևորված եմ շատ, որովհետև այնպիսի առաջարկներ են եղել, որոնց մասին ես չէի կարող երազել, ուղղակի պետք է դրան պատրաստ լինենք, դրա համար ինչ-որ ժամանակ է հարկավոր այդ ամեն ինչին պատրաստվելու ու հետո արդեն այդ մեծ այդ ամեն ինչը կսկսի։ Շատ լավ, դեք ես հաջողություններ եմ մաղթում, հուսով եմ, որ ժամանակի ընթացքում ավելի շատ հայերեն կգրես, քան անգլերեն, որ հասկանանք։ Rozalin, șnora caluțion. Uzi, avem merta gavareli ca gaz. U, cam 22-in. Deci, oameni în ciceto. Uhu! Șnora caluțion, mă gândesc, arunacum în ghetele. Isc, ghetele și arunacum în mes.